Mr. Line, Hamov Djur, Pat Makanah Puritz. Բարևձեզ, մենք ուղիղ եթերում ենք, մեզ կարող եք հետևել Հայելի ակումբի և Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով, իմ հյուրն է ավանդույթի համաձայն Էդգար Ղազարյանը, ավանդույթները չէ խախտվում, թե պետ ավանդույթները նրա համար է, որ խախտվեն, ես շնորհակալ եմ մեր հյուրերին, մենք ունենք այսպես վշտական հյուրեր, որ շատ կոնկրետ այսօր այս ժամին լինում են, որտեղ ես բավականին երկար ժամանակ բացակայում եմ և նորից շնորհակալություն հայտնում իրենց, որտեղ իրենք այս շատ պատվախնդրորեն իրենց գործը արեցին և մի շարք թեմաներ եղել այս փուլում, մի շարք խնդիրներ, հարցեր անդրադարձել են այդ ամենին, ես նոր եմ վերադարձել և արդեն հասցրեցի երեք հետևել և չգիտեմ, 10-ից առանձին բան թեմաներ նյութեր եմ առանձնացրել, բայց առավոտյան եկա, պարզվեց, որ ինչքան թեմաներ ես առանձնացրել եմ, առնվազն դրա մի եռապատիկ առանձնացրել է պարոն Ղազարյանը, այնպես որ ես այսօր հնարավորություն չեմ ունենալու մի շարք հարցերի հետ կապված իմ տեսակետը կարծիքը հայտնել, լավ առաջարկել ես պարոն Ղազարյանը, թե առանձին ես ամեն ինչին կանդրադառնամ, կամ ընթացքում կտեսնենք։ Շնորհակալություն պարոն Ղազարյան, առաջին թեման վերցրենք օլիմպիական խաղերը, որ տեղի ունեցավ Փարիզում, բավականին այսպես նոր մոտեցում էր, գնահատականները շատ տարբեր են, երեկ ընթերցում էի միջազգային մամուլը, թե ինչպես է անդրադարձել, ամենախիստ գնահատականներից մինչև այն, որ դե ֆրանսիացիները փորձեցին օրիգինալ երևալ, իրենք էլ խախտեցին ավանդույթը, ոչ թե մեծ, այսպես սպորտային մեծ համալիրում էր, այլ շատ բացօթյա, այդ ամենը շահախված, թաթախված, հորդարատ անձրևի տակ, բայց իրենք համառորեն մինչև վերջ հասցրեցին և կրակը, օլիմպիական կրակը վառվեց։ Ենելով վառեց մեր ժողովրդի պարծանք Snoop Dogg-ը։ Այո, այո։ Որը ասենք կարա չէ, փող առել էր չգար։ Բայց ընդեք են ասել, օրինակ Հայաստանը փող առել էր չեկավ համերգի։ Մակրոնը զանգեր էս ազգակործանին, ասել ձևը ո՞նց է։ Ձևը ո՞նց է, ինչ է, կարող էր նույն բանին, ճակատագրին առժանալ, չէ, այդտեղ գնում են, իրենք գիտեն որտեղ գցել, ում, ոնց, ինչ է, նման տեղերում գնում են, բայ իրականում երկրի փող առավ եկավ Ամերիկա, քեշ ես, Թաթային հատուկ դառնանք, հատուկ խոսենք Թաթայի մասին, այս պատկերով է ես այլանդակությամբ իհարկե շատ խիստ քննադատության արժանացավ, իրենց եպիսկոպոսն էր Ֆրանսիայի քննադատել էր և ոչ միայն շատերը, վերջին տարիների նկատի ունենալով գլոբալիստների և սատանիստական ուժերի իշխանության կալը, դա ԱՄՆ-ում կլինի, եվրոպական մի շարք երկրներում կլինի, իհարկե նման բաները կանխատեսելի էր, բայց ոչ այս աշխարհի փխել միջև վերջ, և վիզուր չէ, որ բան իրենց ընտրությունները վերացվեցին ոչ թե սրանրա դեմ, այլ շատ կոնկրետ համախմբված ազգային թևի դեմ, որովհետև իրականում էս սատանիստների ամենամեծ վախը հենց ազգային թևից է, այն ինչ-որ տեղի ունենում իրականում մեզ մոտ, և խորհրդավոր ընթրիքի պղծմամբ ուղեկցվեց օլիմպիական խաղերը, ինքնին արդեն իսկապես էս պատերազմը, որ ասում են Ուկրաինա-Ռուսաստան պատերազմը արժե համակարգային պատերազմ է, երեք ես լսում էի չինացինի փիլիսոփայի, շատ ավելի խորքային բացատրում էր, որ անխուսափելի էր այդ պատերազմը, որտեղ հենց իրական խորքային ասում էր, թե ինչ է տեղի ունենում և չէր կարողի ժողովրդին չպաշտպանել Ռուսաստանը, որտեղ այսօր միակ երկինը գերտերություններից մնացել, որ քրիստոնեական արժեքները փորձում է պաշտպանել, սա հենց ցուցիչ է, իմիջիայով ես օլիմպիադայից ամեն ինչ արեցին, որ Ռուսաստանը դուրս մնա, այն ինչ-որ մի քանի հոգի, որ համաձայնել են գնալ, դա բան չի, եւ այդ Պուտինն ասեց, հայտարարեցին, որ առանց Ռուսաստանի օլիմպիական խաղերը գավառային ինչ-որ միջոցառման է վերածում, համենայն դեպս դժվար է ասել գավառային ինչ-որ միջոցառման կվերածել, բայց այնուհետև այլանդակությունը, դե բնականաբար բայլով պիտի գնար, ով պիտի գնար, ինքը պիտի գնար, այն խոտաշնչիչը պիտի գնար, իմիջիայով անջատել, ես այդ նկարը, որ նայեցի հայկական պատվիրակության, Արայիկ Հարությունյան, Վահակ Խաչատուրյան, նախագահը, ճիշտ, Կարենք, ես մտածեցի ագրոէքսպոյա,
Ասում ես, ուտեսակ մենակ դես տեղեր եք։ Ասում, չէ, ասենք օրինակ է ցուցանմուշը որ դա ասում ես, երևի ագրոէքսպերտ չէ։ Չէ, ես կարծում եմ հուշել եմ որ կարող է մարդ մահանա եւ այնտեղ ինչ որ թաղում բան նկարվելու, չէ։ Մարդ մահանալ թեմալը դիկոլիկ է։ Սելֆի բանի հարց կարող է լինել, սելֆի հարց լինել այնտեղ։ Նա գնալու է 100%, որովհետեւ դրա արձակուրդը մինչեւ օգոստոսի 12-ն է։ Ամառային օլիմպիական խաղերի փակման առողջություն օգոստոսի 10-ն է։ Դե չտեսների չտեսների բանդույթում բոշաների պարզավորամեն առիթի սորտային պատվիրակությունը կազմված ընդամենը 15 մարզիկից 7 մարզաձևից, այսինքն ընդհանուր մարզիկների քանակը որ նայում ես չնչի մասնա, ընդ որը մեդալի հավաքնորդը դա 1-2 օքի, չգիտեմ ինչի մակրո պարզ նկար չէ դրել, այս նկարը տեսեք, այս երկես այլանդակությունը տեսեք եւ ախեսի լավ արա ժողովուրդը հասկանա թե ուր են իրեն ներքաշում, ուր են տանում եւ ինքը ինչի մեջ է։ Սա լավ է, նա ուրիշ նկարի Արայիկի նկարն է կար, հիմա եթե կա էլ է տան։ Հա զուգահեռ Արայիկ Հարությունյանի։ Հիմա դա թե այդ դնեն, դա ավելի սարսափելի է, դուք հենց չգիտեք ինչ են արել դրանք ընդդեմ։ Սա նկատի ունեմ։ Ուրեմն էս ագրոէքսպոն է։ Տեսեք, ասենք եթե հիմա ուրիշ մարդ իրավագիտության մեջ ասում են անաչար դիտորդ, եթե այդ անաչար դիտորդը նայում է մտածում որ սա օլիմպիական խաղերի նկար է, ես չգիտեմ, ակնհայտ ագրո էքսպո։ Հիմա այս ագրո էքսպոյի ես ուզում եմ մեր ժողովրդի ուշադրությունը հրավիրեմ, վեր նայեք սրանք ոնց են աղճատե Հայաստան բառը, Արմենիա, արը առանձին, մենյան առանձին, այսինքն Հայաստանը աղճատված է, ամբողջական չէ, այսինքն սա ոչ դիզայն է, ոչ ուրիշ խորհուրդ ունի, հասկանու՞մ եք, երկրի պետության անվանումը, ընդ որում այս տառերը ծուռ, այսինքն երկիրը աղճատված, ծառը ծուռ։ Չէ, այս անասունները հիշում եք, այն որ 30 տարին բան էին գցել էին մի կողմ, այս զրոն, մենք ասում ենք, պատահական է, հիշում եք, սա ասած ոչ մի բան պատահական չի, մաչապես։ Դուք Հայաստանի զբոսաշրջության կոմիտեի լոգոն տեսել եք։ Արմենիա բառը 10 տեղից կիսած, կտրտած, մեկը գլխից չկա, մեկը տարերի կեսը չկա, մեկեն չկա, իսկ երկիրը մասնատված։ Հիմա այսի հայկական օլիմպիական տունն է Փարիզում, այս սենյակն դեղ սրա։ Ու այս մեր երկրի անվանումն է։ Ասենք մենք որ Արմենիա Փարիզը ինչի՞ չէ գիս, ասենք Փարիզ։ Ինչի՞ չեն գիս, որտեղ ամբողջությունա, չէ՞ քաղաքը։ Բա Արմենիա բառը, ասենք էս ի՞նչ է, այսու՞ մտա, այս կենթանիներից ո՞րի մտա աղացումն է սա։ Էսա քծնող ողորմելի են գիտար նվագող բոմժը չի։ Ու սա միակը չի։ Օլիմպիական հավաքականի համազգեստի վրա աղճատված է զինանշանը։ Այսինքն, թեվի այս մասում բաննա, արդիննա, էս նայեք խնդրեմ։ Էսի համազգեստն է։ Էս զինանշանն է, կիսված արծիվը մի կողմի վրա է, առուծը մի կողմի վրա, ու էս հիմնական, սա ամենակարևորը, էս վահանը, որի վրա Արարատ լեռնա ու պատմական Հայաստանի խորհրդանիշը նշանի վրից հանել են, դրել են թևերի վրա համազգեստ։ Այսինքն ոչ մի ուրիշ երկրում չի կարա պետության խորհրդանիշը դառնա դիզայնի առարկա, ու դրա այդ ընենց վարվեն, որ լրիվ համապատասխանի վարչապետի ասածներին, որ պատմական Հայաստանի նշանները չլնեն, Արադ լերը չնի, մնա արծիվն ու առուծը, այն էլ մաստատված, թևի տակ, հասկանում եք, թևի տակ զինանշանը։ Բացեք նայեք աշխարի ոչ մի երկրի համազգեստի վրա իրանց պետական խորհրդանիշի նման աղճատում գոյություն չունի ու չի կարա ունեն։ Այսինքն Արմենիա բառը ընդեղ են աղճատե հիմնական պաշտոնական սրահում, համազգեստի վրա էլ պետական խորհրդանիշն են աղճատել։ Ընդ որում պատվիրակությունը գնացել է օլիմպիական խաղերի կազմակերպիչը, դա համաշխարհային օլիմպիական կոմիտեն է, նրա հայաստանյան ներկայացուցիչը եւ գործընկերը Հայաստանի օլիմպիական կոմիտեն է, այսինքն սա պետական միջոցառում չի, սա մարզական միջոցառում է, որ ունի կազմակերպիչ, կազմակերպություն։ Հայաստանի օլիմպիական կոմիտեի նախագահը չկա այնտեղ, օլիմպիական կոմիտեի քարտուղարը չկա, բայց ասենք ընդ է գնացել է Վահագն Խաչատուրը, ասենք դու ի՞նչ ես որպես կամ կարևոր ղեկավարը, չէ, աշխատակազմի վարչապետի աշխատակազմի ղեկավարի խնդիրն է ապահովել աշխատակազմի բնականոն գործունե։ Հիմա վարչապետը արձակուրդի մեջ ընկած Հայաստանի գյուղերով կամ չգիտեմ Լոնդոն, Փարիզ, դու ի՞նչ ես գնացել, դու որպես ընդ է գնացել ես աշխատակազմ, քեզից բացի ուրիշ մարդ չկա, գնացել ես որ դու ո՞ւմ ղեկավար ես, կամ Կարեն Գիլյան, դու սպորտի փոխնախարար ես, չէ՞, էդի դու գնացել ես, որ ոչ մարզիկես, ոչ օլիմպիական խաղերի կազմը, ոչ մի ֆունկցիա չունես, այդ ամենը պետության հաշվի, տուրիստ,
գնացել են հիմա Փարիզում, Մանենգանի, ան հիմա այսօր օրնակ 2-7 օրա Կարեն Գիլյանը ընդեղ է, ի՞նչ անում Կարեն։ Կարեն լուսը բացվել է, զախտիկ դայլը։ Ի՞նչ անում ընդեղ, ոչ մարզիկա, ոչ ավտոբուսի շոֆերա, ոչ մարզիկներին տանումա առաջնության, ոչ մի բան չի անում։ Նույնիսկ Հեծանիվ չի քշում Փարիզի փողոցները, որ ասես մի հատ Հեծանիվա քշում վարչապետից բան ասողը։ Գիտար դրանդա չեն թողնում Փարիզում, ո՞նց ունեն մի դառնում։ Հիմա ասենք դա գնացել է ծրյակեր էլի պետության հաշվին, սրանք էլ է գնացել, կամ Վահագն Խաչում գնացել, մնաց մինչև հիմա անտեղ է։ Այսինքն դուք օրինակ ամենամեծ օլիմպիական պատվիրակությունը ունի Միացյալ Նահանգները, չէ՞, Չինաստանը։ Ասենք Միացյալ Նահանգների նախագահը չի գնացել այնտեղ։ Չինաստանի նախագահը չի գնա, Հայաստանի նախագահը գնացել է, որ այնտեղ ի՞նչ անի։ Որ ասես, գիտես ինչ, ինքը սպորտսմեն է, ինքը ատլետ է, էլի, ինքը իր հոգի հարազատ տեղակն է, ինքը մինչև այդ գիմնաստիկայի բան էր, օլիմպիական խաղերի չեմպիոն է եղել մինչև նախագահ լինելը, ատլետ է, դա համար տենց հոգու կանչով գնացել է, կամ Նիկոլը գնացել որ Բեռլինում ֆուտբոլի, ասենք դու գնացել ես այնտեղ ոչ քո երկիրը խաղում, Հայաստանի հավաքականը ֆուտբոլի Եվրոպայի առաջնության ընտրական փուլում իր խմբի նախավերջի տեղն էր։ Հիմա այդ երկրի այդ հաղթող թիմերի ներկայացուցիչների երկրների ղեկավարներն այնտեղ չկան։ Ինքը հելը կնկա վերցրի պետության հաշվինը, պետության հաշվին գնացել ըստ այնտեղ ֆուտբոլա նայեմ, մի ֆուտբոլ, որի մենակ խաղի տոմսը արժի 12000 եվրո։ Ասենք դու գնացել ես, նստել ես այնտեղ, ով ես դու։ Ունեն մատել ես այնց 20 սանտիմետր հեռավորությունից ես իրա սիրուն է էլի, այդ իրա դեմքի արտահայտությունը ասես, ոչ խոսում ա, ոչ մեկնաբան, ասես գոնե խաղը մեկնաբանի, ասի իմաստը շատ հետաքրքիր մտնոլորտ է, մենակ է տենց իրա իրա բանը, տենց առեղծվածային հայացքը ասես գցում ա դու։ Ասեք հիացեք իզնով էլի, ես թե ասեք հլեսի կայֆերի մեջ, դուք այնտեղ յետիմի պես ընկել եք Կիրանց գյուղում, տները կորցրել եք, չեք իմանում ինչ անեք, ձեզ փոխհատուցում կտան 120000 Ղարաբաղցի չգիտի ում տաննա, փող տալիս են, չեն տալի, հələ տեսեք ես ինչ հաճույքների մեջ եմ, հələ ինձ նայեք էլի, մա դուք ձեզ նայեք այ յետիմներ, ու մեկ էլ ինձ նայեք, թե ես ինչ խրախճանքների, հələ ասենք ես որ վարչապետ չլնեի, իսկի տնից կարայի նայես ֆուտբոլը, տելևիզոր չունենք, բարք պիտի վերցնենք, որ ենք հերոստացույց առնենք, հերոստացույց առնենք, հիմա էլ սա Յուքոն բան ամիս պիտի 6-7000 փաուն մուծեի, իսկի տելևիզոր տնից չենք կարան նայենք, հիմա մենք դուք սաղը տնից եք նայում, մենք եկել ենք ստադիոն, ով կաստ ուրիշ հայ ստադիոնից նայում, մենք ես ու Աննան ենք մենակ, իմացաք հիմա իմ ու ձեր տարբերությունը, ձեր առնում, այսինքն հեգնում ամբողջ ժողովուրդը, ու պետության հաշվին է, որ ասես արձակուրդավերսեք, մարդունը ուրիշ նորմալ մարդ, որ արձակուրդավերսում, կնոջը վերսում է, տոմսարը մի տեղ էթում է, չէ։ Սրանք արձակուրդի պետության, նույնիսկ Գյումրի գնացել է, պետության արձակուրդում է, չէ, արձակուրդում է, կնկած, արա ավտո ունեք, չէ, քաշկա ունեն, Նիսան քաշկա էր կարծեմ դրանց ավտո, որ հայտա, կնկած վերցրու, նստի, քո կնիկ նարա, նստի, ցուկող մարդու կնիկ, գնացեք Գյումրի, 25 ավտոյա 30-ը պետական շարաս արձակուրդում գտնվող վարչապետին, պետական պահպանության շարասյունը, ինչի՞ է ուղեկցում։ Բայց դու գնացել էր Բեռլին, Հեծանի վեր քշում, քեզ ընդ է մի հատ Գերմանիայի հետ անվտանգության ծառայության մի հատ ծառայող էր հետ դե։ Ըստ ինչ ես 35 ավտո գցե, արձակուրդում ես, հա, գտնվում։ Արձակուրդի ընթացքում աշխատանքային այցելություն արմա, այդ Արմավիրի մարզը, Գյումրի գնալուց Արմավիրով է գնացել։ Ու շարվել են արձակուրդում գտնվող վարչապետին, մարզի դատախազ, մարզի քնչականի պետ, ես իմ քնչականի պետը ի՞նչ գործ ունի վարչապետի, քնչականի պետը վարչապետ, կոնկրետ այդ քնչականի պետ, այդ վարչապետ այդ մի գործ պիտի ունենա, վարույթ նախաձեռնի, մեղադրանք առաջադրի, տանի դատի, դատախազը նրա հետ մի առնչություն պիտի ունենա, վարույթի շրջանակներում քննիչին պահանջի, հա, բայց այդ բոլորը անել, հետո մեկնելք այդ բոլորին տալ, հիմա իրանք էլ շատ կանգնած, ցես բարևելուց չի հերիքում, այնքան շատ է շարում ամեն մարզ գնալուց այդ բանը, այդ կենթանատեսակներից, որ չի հասցնում ցես հերթով բարևի, ախրը խելել Ռաֆի Հովանեսյան, այլ գոնի կամավոր էին գալի դրա այդ բարևը, դա սուտ, այդ որ ասում են իբրև թե երեք Գյումրիում, չգիտեմ ոնց են դիմավորել, ինչ են արել, նախ է կաֆեն փախել, սրճարանը փակել են, դուք չեն տվել մտնել, երեք գրեցին դրա մասին, եւ օկտատերերից ինձ զանգարել են, նկարները ուղարկել են, մեքենաների շարասյունը անցնելուց բան կարկել են, դավաճան, հողատու, Արցախ հազդող, երկիր հազդող, այսպիսի բանը Գյումրիում այդպես են դիմ